ասեմ, հիմնվելու եմ բաց աղբյուրների վրա, քանի որ ռազմիկը միշտ այդպես է աշխատել, ու այսինքն այն, ինչի վրա ինչով հիմնավորում եմ, հասանելի է բոլորին, բոլորդ էլ կարող եք նայել կամ ինձ խնդրել ուղարկեմ։ Պատերազմի սկզբի մասին, այսինքն պատերազմը սկսելու որոշման մասին Ադրբեջանի կողմից, ու նաև կխոսեմ այդ պարտվելու թեմայով, իշխանական քարոզչությունը ու նաև իբր ոչ իշխանական, բայց իրականում էլի իշխանությունների գրպանում ծավալած քաղաքական, հասարակական եւ այլ խմբեր պնդում են, որ a. պատերազմը անխուսափելի էր, b. պատերազմում պարտությունը անխուսափելի էր։ Հեքիաթները գիտեք ինչով են հիմնավորում, չգիտեմ 30 տարվա թալան եւ այլն, հա, տենց հիմնավորում է։ Այսինքն ինչ որ մի հատ այսպիսի միֆ է ստեղծվել մարդկանց գիտակցության մեջ, որ 91, 92, 93 թվականին մենք ունենք ինչ որ հզորագույն արդեն կազմավորված բանակ, պետություն եւ այլն, իսկ դրանից հետո ինչ որ մարդիկ 30 տարի այդ ամեն ինչը թալանել են։ Իրականում այդպես չէր, 88 թվականի երկրաշարժից սկսած ու Խորհրդային Միության փլուզումից սկսած շատ վատ վիճակ էր եւ այն մարդկանց, ում այսօր մեղադրում են, թե իբր քանդել են, թալանել են եւ այլն, իրականում հենց այդ մարդիկ են 0-ից ու այստեղ ներկաներից Սեյրան Օհանյանը հիմնադիրներից են այդ բանակի այդ ամեն ինչի, ինչը ներկայացնում են որպես թալան, այսինքն կառուցելը թալան են։ Փանջունո հայտնի երկխոսությունը, հա, որ կոտրում է բանը ու ասում է սարքել եմ կոտրում է անոթը, որ ասում է չէ, շիներ եմ հայրիկ ջան։ Լրիվ այդ իրավիճակն է, ցավոք սրտի մարդիկ դրան հավատում են։ Հիմա եկեք հասկանանք, արդյոք պատերազմի սկիզբը կանխորոշված էր։ Ես վստահ եմ, որ 18 թվականի ապրիլ-մայիսին այդպիսի որոշում չկար Հայաստանի դեմ պատերազմ սկսելու։ Ադրբեջանը միշտ պատրաստվել է պատերազմի։ Այդ մասին մենք խոսել ենք այն ժամանակ, երբ որ Հայաստանում նախկին իշխանություններ ասում էին, որ չէ պատերազմ չի լինի։ Այդ մասին խոսել եմ 10 թվականին, 12 թվականին, 14, 15 եւ այլն, որ Ադրբեջանը ամեն օր պատրաստվում է պատերազմի։ Այլ հարց կգնա այդ քայլի, թե ոչ, դա կախված էր մեզնից ու միջազգային իրադրությունից, հա։ Եթե գիտի, որ այդ պատերազմը չի մարսելու, իսկ Իլհամ Ալիևը կորցնելու շատ բան ունի։ Եթե գիտեն, որ այդ պատերազմը չեն մարսի, բնականաբար չեն սկսի։ 18 թվականի ապրիլ-մայիսին Հայաստանում այնպիսի մի իրավիճակ էր ստեղծվել, շատ անկայուն, քաոսային, որ եթե Ադրբեջանը ունենար հստակ որոշում պատերազմ սկսելու, կսկսեր հենց այդ ժամանակ։ Մենք ռազմիֆոյում ունենք մեր ներքին, այսպես ասած, շկալան, հա, վտանգի պատերազմի ռիսկի շկալան, օրինակ մայիսին Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու օրեր անց մենք այդ շկալայով կարմիր էինք նշել, հա, վտանգը ամենավտանգավոր իրավիճակն էր, որովհետև իրենք Նախիջևանում քայլեր արեցին եւ մնացին անպատիժ, կարողացան մի այնպիսի դիր գրավել, որը եթե հայկական կողմից լիներ լուրջ դիմադրություն, նույնիսկ լուրջ չէ, միջին կարգի դիմադրություն չէին կարող։ Բարձունքի վրա դիր գրավեցին երկու հայկական դիրքի մեջտեղում, ընդ որում բավականին բարձունք էր։ Դա հնարավոր էր միայն այն քաոսի պայմաններում, որոնք այդ ժամանակ Հայաստանում էին տիրում, հա, այդ փակ ճանապարհներ, դրանից հետո լրիվ պետական ըստ էության պետական կառույցները չէին աշխատում, հա, ամիսներով, շաբաթներով, ամիսներով նույնիսկ նոր տնօրեն չէին նշանակում, չգիտեմ, նոր, մի խոսքով այդ քաոսային իրավիճակում Ադրբեջանը այնուամենայնիվ որևէ բացի այդ Նախիջևանի գործողությունից որևէ այլ քայլեր չձեռնարկեց, այսինքն իրենք այդ պահին լայնամասշտաբ պատերազմ սկսելու որոշում չունեին, ակնհայտ է, հակառակ դեպքում կսկսեին։ Իրենք այդ ժամանակ կողքից նայում էին, ինչ-որ բաներ էին փորձում ու դրանից եզրակացություններ անում, իրենք էլ լավ չէին հասկանում ստեղ իրավիճակը ինչ է կատարվում, հա։ Ինձ թվում է իրենք, այսպես ասած, թև առան Դուշանբեի հանդիպման ժամանակ
Կարծում եմ Իլհամ Ալիևը, որը եփվում էր այդ ամեն ինչում, միջազգային քաղաքականության մեջ բավականին երկար ժամանակ, շատ արագ, մի քանի նախադասություն փոխանակելով արդեն հասկացավ ում հետ գործ ունի։ Հիմա ես չեմ կարող ասել Դուշանբեում ինչ որ գաղտնի բան պայմանավորվել են, չեն պայմանավորվել, ինչպես ասացի, միայն բաց, բոլորին հասանելի ինֆորմացիայի վրա եմ հիմնվում, բայց մի կարևոր բան, մենք հասկանում ենք, որ այդ հրադադարի խիստ պարտադրած պայմանավորվածությունը Ադրբեջանը օգտագործելու է սահմաններում իրենց դիրքերը ամրապնդելու համար։ Եվ հենց դա էլ եղավ, մի քանի ամիս ադրբեջանցիները ակտիվ շինարարական աշխատանքներ էին անում, մի բան, որը նախկինում չէին կարողանա անել, ամրաշինական աշխատանքներ, չէին կարողանա անել, որովհետև ուղղակի իրանք տեխնիկային խփեին։ Իրենք դա արեցին, երբ որ արեցին, վերջացրեցին, արդեն փետրվարին էր կարծեմ 19 թվականին, էլի սկսեցին մեղադրել Հայաստանին սադրանքների համար, իրենց գլխավոր շտաբի պետը սկսեց սպառնալ, դա առաջի այդ սիգնալներն էին, որ վերջացավ այդ Դուշանբեի բանը։ Ընդ որում հայկական կողմից չի ասի, որ ակտիվ ինչ-որ բաներ արվել էր։ Մի այլ շատ կարևոր բան եղավ, որը այստեղ իդեպ ներկայացրեցին որպես խաղաղության ինչ-որ նախանշան, այդ տեսեք իրավիճակը ավելի մոտեցավ խաղաղությանը։ Դա Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանների մոտ փոխարինումն էր զորքի, Ադրբեջանի բանակներ նախկինում այնտեղ կանգնած բերեցին սահմանապահներին։ Այստեղ ընկալում կա, որ սահմանապահները դա, այսպես ասած, ոչ մարտական ինչ-որ ստորաբաժանում ինչ-որ ծառայություն է, իրանց պահպանությունը։ Բայց Ադրբեջանում այդպես չէ, Ադրբեջանում սահմանապահ պետական ծառայությունը ըստ էության երկրորդ բանակն է։ Մոտավորապես 15,000-անոց զրահատեխնիկայով, հրետանիով, իր ավիացիայով, նաև իրենց անօդաչուներով, հարվածային անօդաչուներով։ Երբ իրենք բերեցին առաջ սահմանապահներին, հարցը առաջացավ, շատ տրամաբանական հարց, իսկ ուր է գնալու այն զորքը, որը այդտեղ կանգնած էր։ Այդ զորքը ըստ էության դարձավ ռեզերվ Ադրբեջանի համար, հենց Արցախի ռազմաճակատի համար։ Այդ մասին փաստորեն, ինչպես հետո արդեն բացահայտումներից պարզ դարձավ, այդ թեման քննարկվել է 2020 թվականի սեպտեմբերին մինչև պատերազմը, երբ ՀԱՊԿ առաջարկեց Հայաստանին զորավարժություն անցկացնել, ու դա հաստատեց հետո Անվտանգության խորհրդի քարտուղարներ։ Այդ թղթերում նշված էր դա որպես ռիսկ, ոչ թե որպես խաղաղության հաստատման ինչ-որ նշան, այլ ընդհակառակը որպես ռիսկ, որ Ադրբեջանը զորք է ազատում, լրացուցիչ ռեզերվ է ստացել մի քանի հազարանոց Արցախի ուղղության համար։ Սա երկրորդ շատ լուրջ մտահոգիչ հարցն էր։ Իմ կարծիքով, սա իմ կարծիքն է, Ադրբեջանում պատերազմի որոշումը կայացվել է ոչ թե մի անգամից, այլ որ այս սենցա լինելու, այլ դրան եկել են աստիճանաբար։ Դրան եկել են տեսնելով Հայաստանում պետական կառավարման համակարգում տիրող իրավիճակը, տեսնելով թե պետական կառավարման համակարգը ինչպես է արձագանքում այս կամ այն ճգնաժամերի։ Նախ բանակում ինչ կատարվեց, ինչպես արդեն նշեցիք, բանակում սկսվեց այդ ռուսները բառն են, չեխարդա, խաղատենց, այդ կադրային չեխարդան, անդադ սկսեցին փոխել կորպուսների հրամանատարներ, գլխավոր շտաբի պետեր և Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում և Պաշտպանության բանակում Արցախի։ Ըստ էության մենք երբ որ եկանք պատերազմի, դա 2.5 տարում արդեն երրորդ գլխավոր շտաբի պետն էր Հայաստանում։ Այդ չեմ ասում, քանի տեղակալներ փոխվեցին այդ ընթացքում, վարչության պետեր, վարչությունների պետեր, Արցախի պաշտպանության բանակի երրորդ հրամանատարներ 2.5 տարում։ Ընդ որում, եթե երկու նախկին հրամանատարները ռոտացիա էին անցել ու եղել էին Հայաստանի գլխավոր շտաբի պետի տեղակալ մինչ
Այսինքն շատ լավ պատկերացնում էին ամբողջ համակարգը, ոչ միայն պաշտպանության բանակ, այլ ամբողջ համակարգը ինչպես է աշխատում։ Երկու նախորդ հրամանատարները Լևոն Մնացականյանը եւ Կարեն Աբրահամյանը իրենք ունեին ուղիղ կապ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բոլոր բանակային կորպուսների հրամանատարների հետ։ Իրենք ունեին ուղիղ կապ, անձամբ ճանաչում էին վարչությունների բոլոր պետերին, որովհետև իրենք եղել էին մինչ այդ գլխավոր շտաբի պետի տեղակալ ու երկար ժամանակ բավականին հայտ։ Շատ մտածված կադրային քաղաքականություն էր այդ նախկին իշխանությունների կողմից, որ մինչև մարտը դառնում է պաշտպանության բանակի հրամանատար, մինչ այդ անցնում է ռոտացիա, ճանաչում է ամբողջ համակարգը, ամբողջ պաշտպանական համակարգը։ Վերջի հրամանատարը պաշտպանության բանակի այդ ռոտացիան չէր անցել եւ նա չպետք է նշանակվեր պաշտպանության բանակի հրամանատար։ Այդ իր նշանակումը, այսպես ասած, մի քանի ավելի հարմար թեկնածուներին թռնելով եղավ, անցնելով, հա։ Այսինքն հաստատ ամենալավ թեկնածուն չէր, որ կարող էր լինել այդ պահին։ Այս ամեն ինչը հասկանում ենք, չէ՞, որ Ադրբեջանը այդ ամեն ինչը ֆիքսում է իր ամոթ, գրանցում, ասում է, այստեղ փոխվեց այս ինչ հրամանատարը, միանգամից հոգեբանական դիմանկար են կազմում, միանգամից նայում են որտեղ ինչ ասել, ոնց ասել եւ այլն եւ այլն։ Պլյուս ունեն իրենց հետախուզական տվյալները։ Այսինքն Ադրբեջանը հստակ տեսնում էր, որ քանդվում էր պաշտպանական համակարգը։ Անպատրաստ էր գուցե 3, 4, 5 տարուց այդ մարդիկ ինչ-որ բան սովորեին, բայց այս պահին այդ ցնցումներ էր։ Ընդ հասկանում ենք, չէ՞ որ այդ հսկայական համակարգին տիրապետելու համար է ժամանակ պետք։ Եթե դուք նշանակում եք թեկուզ հանճարեղ ինչ-որ մեկին նշանակում եք գլխավոր շտաբի պետ, նրանք պետք է 5-6 ամիս առնվազն, որ սկսի հունի մեջ մտնել, որ այդ համակարգը ճանաչի, սկսի կառավարել, հա։ Սա այդ կադրային քանդելու հարց է։ Երկրորդ լուրջ խնդիրը, առաջին լուրջ փորձությունը, որ եղավ, դա այդ կովիդի համաճարակի հետ կապված գործողություններն էին Հայաստանի իշխանությունների։ Հայաստանի իշխանությունները ցույց տվեցին, ու այդ կառավարության նիստը, որը չգիտես ինչու լայվով էին տալիս, հա, որտեղ մի քանի բառի շուրջ ձևակերպում էին, ստորակետների շուրջ ժամերով խոսում էին, որտեղ Հայաստանի ղեկավարը սկսեց ռազմավարական պաշարների մասին գաղտնի տվյալներ, բայց եթերով հայտարարել եւ այլն։ Եթե դուք Ադրբեջանում որոշում կայացնող եք եւ եթե դուք հետևում եք այդ ամեն ինչին, ասենք հասկանում եք, չէ՞, ինչ վիճակում է այս պետությունում պետական կառավարումը։ Իսկ պատերազմը դա նախ եւ առաջ ոչ թե բանակների բախում է, այլ պետական համակարգերի բախում է։ Բախվում են պետությունները, ոչ թե զուտ բանակը, ոչ թե զուտ զինվորը։ Մեր մոտ միֆականացված, այդ ֆիդայականացված պատկերացումներ են պատերազմի մասին, եւ մենք դա տեսանք նաեւ պատերազմի օրերին, երբ կոչ արվեց 30 հոգով հավաքվել, մեջներից ընտրել հրամանատար, գնալ ինչ-որ ուժ, ինչի համար, հա, մարդկանց տանում էին բաց դաշտ, ասում էին դե էսա, ինչ պետք է անեն, մարտական խնդիր, ռեկագնացիոնով, այսինքն հասկանալ որտեղ ես, հաջորդական քայլերը, ով է այս կողքից, ով այն կողքից, ոչ մի տես բան չկա, չասեմ, այդ մարդիկ մասնագետ չէին, այդ մարդուն, ես ճիշտ ասած այդ հայտարարությունը երբ որ լսեցի, Նիկոլ Փաշինյանի, ինձ թվաց որևէ մեկը դա լուրջ չի ընդունի, ցավոք կային մարդիկ, որոնք իսկապես 30 հոգով հավաքվում էին, իրենց մեջին ծնվում էին հրամանատար այն սկզբունքով, որ ձեր ջանքով մազերը սպիտակա, ուրեմն դու ես հրամանատար, հենց այդ սկզբունքով ընտրելով մարդկանց, պարզ է, չէ, որ գնում էին մարտի դաշտ կամ անփառունակ զոհվում էին, կամ ուղղակի այդ մարտի դաշտից փախնում էին, ու ճիշտ էին անում իրականում, ինչ պետք է անեին այդ մարդիկ այդտեղ, չունենալով որևէ հստակ, չիմանալով ինչ պետք է անել, հա, սա էր։ Հիմա այս իրավիճակում ակնհայտ էր, որ Ադրբեջանը պատրաստվելու է պատերազմի եւ արդեն առաջին անգամ 30 տարվա մեջ, պայմանական ասած, Ադրբեջանի համար ստեղծվեց հնարավորությունների պատուհան։ Պարզա կողքից կար նաև Թուրքիայի աշխարհաքաղաքական շահը, Թուրքիայի գործողությունները, Թուրքիայի ցանկությունը մինչև Չինաստան իր համար ճանապարհ բացվեր։ Եթե Հայաստանի իշխանությունները չավիրեին փորձագիտական համակարգը, որը մինչ այդ կար, գուցե նկատեին, որ Թուրքիայի կտրուկ ակտիվացումը Միջին Ասիայում, գուցե հասկանային, որ
ճանապարհ է բացում, հա, Թուրքիան դեպի Չինաստան ու փորձում է տիրապետի։ Գուցե հետևեին Աֆղանստանում իրադարձություններին, հա, եւ այլն, բայց հենց Ադրբեջանը այդ ավանցուրայի պատրաստ էր գնալ, տեսնելով Հայաստանում իրավիճակը։